Մի քիչ պահում է սոուսը քաշի ջանը, սոուսը որ վերջն է։ Սոխ-սխտոր ու գյազարը ուղարկում ենք լավ եփելու։ Այնքան ենք եփում, որ այսպես լավ տրորվի։ Մեր ֆարշին ավելացնում ենք բրինձ ու կանանչի։ Նայեք, այս տոլմեն խասյաթ չդառնա, որ պահքից դուրս գաք, մսով է ուտեք։ Կյանքիս մեջ առաջի անգամ եմ փաթաթում տոլմա։ Երևի թե ստացվում է։ Օրո, ընտիր, կինոյի մեջ էլ սենց քիչի։ Արալենա ինչ սիրուն է ստացվում։ Հա, բայց որ մի քանի հատ փաթաթես, մատերդ կսովորեն ու արագ կսկսես փաթաթել։ Չնայած մինչև մատերդ սովորեն, արդեն վերջը կլինի։ Ինչ գլուխներդ տանեմ, փաթաթեմ, պրծնեմ, ցույց կտամ։ Բայց ոչինչ, սովորեցի փաթաթել։ Ընտիր բաղադրատոմսա, անպայման պատրաստեք, սոուսն էլ անպայման կպատրաստեք, որ համերի տեղատարափ լինի։